Օդամղի Չրացանով հրաձգության մրցումներին մասնակցել են Ստեփանակերտում գործող բոլոր հանրակրթական հաստատությունները։ Պաշտպանության բանակի կազմավորման 30-ամյակի նվիրված միջոցառումը զորացակումն իրականացրել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ գործակցությամբ։ Նպարտակը աշակերտների մեջ սերմանել սեր դեպի ռազմական գործը, հաշվի առնելով տարածաշրջանային մեր այս վիճակը, 44-ամյա պատերազմից հետո մեզ առավել քան պետք է հրաձիգներ, և բոլորիս է դա հայտնի, որ առանց զենքի չկա հաղթանակ, իհայտ բերել լավագույններին խրախուսել և այդ խրախուսանքի միջոցով սեր առաջացնել մյուս աշակերտների մոտ։ 10 մետր հեռավորությունից հրաձիգները փորձել են իրենց կարողությունները փորձնականի համար ունենալով 3, ստուգողականի համար կրակելու 5 հնարավորություն։ Մրցումներին Ստեփանակերտի համար 9 դպրոցում երկար են պատրաստվել։ Որ պարավվում ես, արդյունքի հասնում ես։ Ընդհանուր թիմային հաշվարկի արդյունքում հանրապետական մրցումների հաղթող է ճանաչվել Ստեփանակերտի համար 2 դպրոցը, երկրորդ հորիզոնականում Հադրութի Մամվելյանի անվան միջնակարգի թիմն է, երրորդ տեղում Ստեփանակերտի համար 9 դպրոցի հավաքականը, այս թիմերին զորացակումը պարգևատրել է Օդամղի Չրացաններով, իսկ զինղեկների համար նախատեսել էին դրամական խրախուսանք։ Իմ համար անակնկալ չէր, որ աշակերտները կզբաղեցնեն առաջի տեղը, բայց մենք չենք եկել այստեղ առաջի տեղը, որ ասենք գրավել է երկրորդ դպրոցը, այլ մենք եկել ենք մեր որակները ցույց տալու համար։ Մենք եկել ենք դիպուկ կրակելու որակները ցույց տալու համար։ Կազմակերպիչները սմարթֆոններով խրախուսել են լավագույն 3 հրաձիգներին, նրանցից երրորդը Անահիտ Ներսիսյանն է համար 2 դպրոցից։ Քիչ ժամանակահատվածում կարողացա հասնել այսպիսի արդյունքի։ Ինձ թվում է ռազմավարության մեջ տարբերություն չկա, աղջիկ թե տղա, կարևորը վստահ լինես քեզ վրա և գնաս դեպի առաջ։ Հրաձգության մրցումների բոլոր մասնակիցների համար կազմակերպիչները նախատեսել են խրախուսական նվերներ, գեղարվեստական գրքեր և գրենական պիտույքներ։ Նարեկ Սահակյան, Վլադիմիր Հովովչենկո, Օր լրատվական։